Սիրելի հայրենագիցներ, աշխարհի հարաշատեմ մարդկություն, բնիկ ժողովուրդներ, Հայոց ցեղասպանության վերաբերած հաջորդող սերունդներու համար հիմնան նպատակ եղած էր հայաբահբանումը, եւ որ 6 դասամյակ հետո միայն հայ գյանքը արդերկրի մեջ վերաբրեցավ եւ կանոնակրեց իր գոյությունը։ Հայաստանի եւ Արցախի հարաբերություններու գոյությունը անգամ եւս հաստատեց այն իրողությունը, որ հայ ազգը ենթակա է ոչնչացման վտանգին, այնքան ժամանակ, որքան որ չէ զսպած եւ սահմանապահած իր նկատմամբ ոչ քաղաքագիրտ քաղաքականություն վարողի ախորժակը։ Հայ ժողովուրդը ընդառապես եւ արեմտյան Հայաստանի հայերը մասնավորապես գտնվին քաղաքական սատրամներու սպառնալիքի դակ, որոնց թե մարդնչելու լավագույն զինամթերքը մեր մարդկային քիդական, զինական եւ թիվանակիդական բարձրորակ գարողություններն են։ Աշխարհակաղակական ու միջազգային իրադարձություններու փոփոխությունները դրականորեն գնպաստեն հայկական ներազգային ցանկի մեջ նորանոր հարաշիմական որակներու ձևավորումով։ Հիմնվելով համաշխարհայնացման դրական եւ բացասական դրույթներու վրա, արևմտյան Հայաստանի հայերու համակումարը 2004 թվականին ի վեր ազգային խորհրդի հովանավորության ներքո իբրև գործադիր մարմին հանձնարարու է արևմտյան Հայաստանի հայերու իրավունքներու ամբողջական վերահաստատման համար թե հողային եւ թե մարդկային առումով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը աշխարհասպիր հայության մեջ գործող միակ ղեկավարությունն է, որ իրավական եւ ռազմավարական առումով նոր ուղեկից գործեկրե հայոց քերակույն նպատակը իրականացնելու։ Նոր ուղեկիցը այն գոմնացույցն է, որու հիմամբ արևմտյան Հայաստանի հայոց ղարքավիճակը գզադորոշվի այսօրվա թույլ իրադրութենեն, եւ որ շուրջ համախմբվելով վերջնականապես պիտի լուծենք մինչեւ օրս չլուծված հիմնախնդիրը։ Ուստի ծեր ուշարության կհանցնենք արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հրճագակիրը, որտեղ հստակորեն բնութագրված է հայոց նոր վահանը։ Հրճագակիր արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի։ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհուրդը, արդահայտելով արևմտյան Հայաստանի հայոց գամքը ու կիդակցելով իր պատասխանատվության խիստ կարևորությունը իր ժողովրդի անդեմ, զորգարանչվի անոնց իղցելու իրականացման եւ խեղաթյուրված արդարության վերականգնման գործընթացին, անտես կուկա հրապարակելու հետևյալ որոշումը։ Հենվելով միջազգային հետևյալ հանգամանքներու վրա, այբ Միացյալ Ազգերու գազմագերբության մարդու իրավանց համընդհանուր սկզբունքներուն, բեն միջազգային իրավունքի հանրաձանոտ չափանիշներուն, գիմ արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքի գիրարման անհրաժեշտության, որ պահանջված է ազգային խորհրդի կողմէ 2004 թվականի դեկտեմբեր 17-ին, գհրճագե աշխարհասպիր հայության լի իրավ բեդական գարույցիմը ստեղծումը, այսինքն արևմտյան Հայաստանի վտարանդի գարավարության գազմության սկիզբը։ Սույն գարավարության ձևավորման երաշխիքները հաստատված են իրավական հետևյալ որոշումներով։ Հոդված առաջին 1. 29 դեկտեմբեր 1917 թվական 11 հունվար 1918 թվականին Ռուսաստանի հրամանակիրը, որ գճանչնա արևմտյան Հայաստանի անկախությունը, նշենք
որ Ռուսիա ժողովրդական պատվիրակներու խորհուրդը լույս կնձայե Թուրքահայաստանի վերաբերող հրամանակիրը, Ջագերդիան, 1917 թվականի դեկտեմբեր 31-ին, 1918 թվականի հունվար 13-ին, Պրավդայի թիվ 227-ի մեջ, 2 հունվար 1918 թվական Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի թիմումը ներկայացված ֆրանսական կառավարության ջանչնալու Արևմտյան Հայաստանի անկախությունը 3 10 օգոստոս 1920 թվական Սևրի Դաշնակիրը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը 22 նոյեմբեր 1920 թվականին եւ ինչեւ որս վավերական ու իրենց իրավապանական ուժը չգործընծուցած միջազգային փաստաթուղթերու դե յուրե եւ դե ֆակտո քոյությունը Արևմտյան Հայաստանի վերաբերյալ գնշենք հետեւյալ կարևոր ամսաթիվերը 1920 թվական Սանրեմոյի խորհրդաժողով 1920 թվական ապրիլ 24 Սևրի Դաշնակիրի ստորագրումը Արևմտյան Քերդերություններու կողմէ 1920 թվական մայիս 11 Սևրի Դաշնակիրի հանձնումը Թրքական Կառավարության վերջապես 1920 թվական օգոստոս 10 Սևրի Դաշնակիրի ստորագրումը Թուրքիո կողմէ Գետ 4 14 դեկտեմբեր 1960 Միացյալ Ազգերու Գազմայության Ընդհանուր Ժողովի որոշումը դիվ 15-14 Քաղաքային Ժողովուրդներու եւ Երկիրներու Անկախության Արդոնության Հայդարարության հիմամբ 5 Արևմտյան Հայաստանի հայերը իբրև բնիկ ժողովուրդ իրենց ինքնորոշման իրավունքի դերն են Համաձայն Միացյալ Ազգերու Գազմայության Ընդհանուր Ժողովի գոմե ընդունված Հայդարարության 2007 թվական սեպտեմբեր 13-ին Գումեսպերեն կոդվածը բնիկ ժողովուրդները ինքնորոշման իրավունք ունին, որու հիման վրա անոնք ազատորեն գորոշեն իրենց քաղաքական գարկավիճակը եւ ազատորեն գաբահովեն իրենց դնդեսական, ընկերային եւ մշակութային պարտավաճումը։ Օդված 4-րդ ընդունված որոշման։ Օդված 2-րդ Վերջագրի 1 Արևմտյան Հայաստանի հայոց իրավունքներու ապահովումն ու իրականացումը կարելի է միայն Արևմտյան Հայաստանի կառավարության հովանավորությամբ 2 Ամեն ակսորված հայու շարավիղի իրավունքն է վերադառնալու իր հայրենիքը բաբենական ու պարտավաճելու այդտեղ 3 Հայաստանի խորհուրդը գրավիրե արդաքին աշխարհի ուշադրությունը մասնակցելու Արևմտյան Հայաստանի պատմական տարածքներու ճանաչմանը իր նահանգներով, վիլայետներով, ներառյալ Ուիլսոնյան սահմանները եւ ընդունելու զայն իբրև անհերկերի իրողություն։ 4 1894-ին 1923 թվականներուն Թուրքական հաջորդական իշխանություններու կողմեն Անադոլիայի եւ Արևմտյան Հայաստանի մեջ կորզածած ցեղասպանության հետևանքով ոչնչացված եւ յուրացված են բռնությամբ ակսորված հայերու քույքերը, որոնց համար կպահանջվի վերադարձնել Արևմտյան Հայաստանի կառավարությանը իբրև միակ հեղինակավոր իշխանություն։ Օդված 3-րդ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության գազմությունը դարակիր հայոց գարկավիճակի ծնունդն է։ Ուստի հարգ են նկատի ունենալ հետևյալ սահմանումները։ 1 Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը կգազմվի Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի պատգամավորներու կողմէ։ Վտարանդի կառավարությունը օժտված է նաև պետական իշխանության քերագայությամբ եւ լիազորությամբ։ 2 Արևմտյան Հայաստանի հայոց անունով պաշտոնապես հանդես գալու
եւ որոշում գայացնելու իրավունքը գպատկանի բացառապես արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությանը։ 3. Աշխարհասպյուր հայությունը արևմտյան Հայաստանի քաղաքացիության իրավունք ունի։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիները գտնվին անոր պաշտպանության եւ հովանավորության ներքո։ 4. Արևմտյան Հայաստանի կառավարությունը գաբահովե իր քաղաքացիներու ազատ եւ իրավահավասար զարգացումը անկախ անոնց ազգային, ցեղային եւ դավանային պատկանելիություններեն։ 5. Արևմտյան Հայաստանի կառավարությունը հանրային անվտանգության պահպանման համար կստեղծե համապատասխան մարմիններ եւ կառավարական կառույցներ։ 6. Արևմտյան Հայաստանի կառավարությունը իբրև միջազգային իրավունքի ենթակա անմիջական հարաբերություններ կհաստատի այլ պետություններու եւ ազգային բերական գազմավորումներու հետ, կմասնակցի միջազգային գազմայուղություններու գործունեություններուն։ Հոդված 4. 1. Որ կպագանա 3 բաժինները, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կհանձնարարի Արևմտյան Հայաստանի կառավարության միջազգային հայտարարություններու եւ պայմանագրերու ընդունման միջոցով հաստատել, որ այդ Արևմտյան Հայաստանի հարստությունը, հողը, ընդերքը, օտային տարածությունը, ջրային եւ այլ բնական բաշխարները, դնդեսական, մդավոր եւ բազմամշակութային կարողությունները Արևմտյան Հայաստանի հայրու սեփականությունն են։ Բ. Արևմտյան Հայաստանի հարստության դիրապետման, օգտագործման եւ դնորինման գարկը գորոշվի Արևմտյան Հայաստանի կառավարության օրենքներով։ Գ. Արևմտյան Հայաստանի կառավարությունը Թուրքիո հարաբերության մեջ նաեւ ունի ազգային հարստություն, որոնց գարկին ոսկի բաշարներու, ալմաստի եւ արդարժույթի հիմնադրամներու մասնապաշնի իրավունք։ 2. Արևմտյան Հայաստանի կառավարությունը իր դիրաբերության տակ գտնվելիք ամբողջ տարածքին վրա ապահովելու է խոսքի, մամուլի եւ խղճի ազատություն, օրենսդրական, դատական եւ գործատու իշխանություններու իրավահավասարություն, ինչպես նաեւ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա դեղագայվելիք իրավական մարմիններու եւ զինյալ ուժերու ապակաղակագնացում։ 3. Արևմտյան Հայաստանի կառավարությունը գհրճագե հայերենը որպես պետական լեզու, ընդունելով արևմտահայերենի եւ արևելահայերենի համազոր օգտագործումը կառավարության պաշտոնական քրակրության լեզուն գայդարարի արևմտահայերենը։ Կառավարությունը կստեղծի գրթական, քիդական եւ մշակութային սեփական համագարք։ 4. Արևմտյան Հայաստանի կառավարությունը կսադարե Արևմտյան Հայաստանի եւ Թուրքիո մեջ գադարված ցեղասպանության ճանաչման գործին համացային հայաստանի խորհրդի հայտարարության։ 5. Սույն հրճագակիրը հիմք կծառայի ազգային խորհրդի համար ժամանակավորապես նշանակելու եւ հաստատելու Արևմտյան Հայաստանի կառավարության լիազոր ներգայացուցիչներ միջազգային գարույցներու մեջ որոշումներ գայացնելու իրավունքով։ Ուստի գոչ կնենք ձեզ հայեր, Արևմտյան Հայաստանի, Հայաստանի Հանրապետության, Արցախի, Ջավախտի եւ թե աշխարհով մեկ սփռված մասնակցիլ մեր կառավարության գործունեությանց ծեր գիտելիքներով, փորձառություններով եւ մասնակցություններով։ Արևմտյան Հայաստանի հայրու ազգային խորհուրդ, Փարիզ,
Ֆրանսա 4 փետրվար 2011